Դու ինչքան ուժեղ աղջիկ ես, Հելենայեք, մեր սիրելի հետևորդներ, Հելենայեք, Ժակլինը ինչ կուլոնա նվեր ստացել ատամնաբուժից։ Ինքը այնքան ուժեղ աղջիկ էր, որ իր ատամը հանեցին, ատամնաբուժը իրան այսենց կուլոնա տվել, իր ատամիկը դրել ա մեջը, ու կուլոնա սարքել, կախել ա իր վզին, որտեվ ինքը շատ ուժեղ աղջիկ ա, չի լացել, չէ՞ ժա։ Չէ, բախես ամաճում կյանքս։ Ժակելը դեցիս տուր դու ո՞րն ես կենթանիներից նկարել։ Ես սիրուն ես նկարել, ես բոլորը ձեր դասարանի երեխաներն են նկարել։ Հե? Մադամ Անժելիկի դասարանն էր, թե մենակ ձեր։ Համ ձեր, համ մադամ Անժելիկի։ Հա, այսինքն մի քանի դասարանով եք նկարել, դե գնա լավ։ Էտել ես դու նկարել։ Ես սիրուն ես նկարել, ամենասիրունը քո նկարածն ա, քո անունը գրել ես վրա։ Մադամն ա գրել։ Դե լավ։ Հաջող արա մամային։ Բաչիկ, պասի։ Un petit peu, c'est quoi ça? Qu'est-ce qu'il y a dedans? C'est la dent. Oh, les dentistes Montre lui un a petit donné. peu. Ouvre la bouche. T'as été courageuse. T'as été une super championne. Mais ça se voit, Jacqueline. Ça se voit que t'es une super grande copine d'amour. Génial, c'est chaud. Mais j'espère que c'est Nicolas, il verra, il va te dire, oh, qu'est-ce que tu es belle. Parce qu'il parle comme ça comme un vieux monsieur. Il va dire, est-ce que tu es sage? Mais est-ce que tu es sage? Voilà, tu es sage. Il doit donner des cadeaux aussi. Il va donner normalement le sachet de bonbons et si vous avez été sage, les cadeaux. Est-ce que vous avez été sage? Donc il y aura des cadeaux. Oui. Parce que tu crois qu'il y aura un petit peu ou beaucoup? Beaucoup Moi sage. je pense beaucoup. Oui. Parce que comme vous êtes des super champions, il va vous gâter. Tu es d'accord? Merci Super, madame. je vous en prie maman, une très bonne Au revoir journée. Jacqueline. Au revoir maman. Տեսնում եք, թե ինչպես են հաղորդակցվում յուրաքանչյուր երեխայի հետ ամեն առավոտ մտնելուց առաջ դասարանի դիմաց այդպես շփվում են ու նոր ներս են հրավիրում։ Ահագին պատվերներ ունեն, գրեթե բոլորն եկել ա, երևի հավանաբար, եթե այսօր հասցնեմ, դա էլ կնկարեմ, որովհետև համարյա բոլորը ստացել եմ, ինձ թվում ա, միասին կբացենք։ Համաձայն եք, եթե հասցնեմ էլ իհարկե։ Ես փոշմանեցի, եկեք մի հատ արագ պատվերներս բացենք, մի ժամ ժամանակ ունեմ, մինչև հաճախորդից գալը, համել շատ կարևոր բաներ կա այդ պատվերներից մեջ, որ պետք է հասկանամ լիրմա թե չէ, եթե ոչ, որ ուրիշ բան գնեմ փոխարենը, հեսա բացելուց համ կպատմեմ ինչի մասին է խոսքը, համ էլ ցույց կտամ, արագ մի հատ այդ պրոցեսը անենք, հետո հաճախորդից ընդունեմ, հետո գնամ հասցնեմ երեխաներին բերեմ։ Գնացինք։ Սա այսպես տնեմ, գնամ բերեմ պատվերներս։ Ես եկա։ Լավ, եկեք մի փոքր պատմեմ, նոր բացեմ, որ հասկանաք ես ինչ եմ պատվիրել։ Քանի որ գիտեք արդեն բոլորդ, որ անցել ենք եզրափակիչ եւ հիմա արդեն պետք է պատրաստվենք եզրափակիչին, մեզ հարկավոր է զգեստ, որը այստեղ գտնելը շատ դժվար է, որովհետեւ գիտեք եվրոպական հագուստը միշտ հասարակի մեջ ու բեմական հագուստ գրեթե անհնար է այստեղ ճարելը, ու հույսս սայթերն են, որտեղից կկարողանամ հետաքրքիր զգեստ գտնել ու շատ երկար մտածեցի, թե ինչ պետք է ինքը հագնի, կամ պետք է այստեղ կարել տաս, կամ պետք է տենց սայթերով գտնես։ Չգիտեմ, այստեղ ինչ որ մեկին, որը տենց որակով կար անում, ընդհանրապես առիթ չի եղել նման պատվեր տալու ու չգիտեմ ով կարող է դա իրականացնել ու ես այդքան ժամանակ չունեմ մինչև փնտրեմ, գտնեմ, մինչև որոշենք ինչ պետք է արվի, շատ կարճ ժամանակ ունեմ, հունվարի 13-ին ամեն մրցույթը, դրա համար հույսս իմ վրա նորից ինչպես միշտ դրեցի, կփորձեմ իրականացնել այն մտահղացումը, որն արդեն ծագել է իմ գլխում, իսկ դուք գիտեք, իմ գլխում ինչ մտքեր որ ծագում են, իրականանում են, այսպես ասած, գրեթե 90%։ Մի խոսքով,
Հիմա եկեք բացենք, հա, զգեստ եմ պատվիրել ու հետո գլխի համար զարդարանք եմ պատվիրել, նկարով ցույց կտամ ինչ եմ ուզում ստանամ, հասարակ զգեստ եմ պատվիրել, վիլյուրից նստացրած, քանի որ մանկական է չկար, ես պատվիրել եմ փոքր ռազմեր, եթե չլինի էլիզի վրա, ինձ արդեն հեշտ կլինի դա փոքրացնելը, քան թե նոր զգեստ պատվիրելը, շատ հնարավոր է ես ինքս էլ կարողանամ անել, դրա համար հիմա կտեսնենք, եթե որակը լավն է զգեսի, եթե չափսերը լավն է, ձևափոխությունները արդեն դժվար չի անելը ու բացի դրանից ես մտահղացում ունեմ, հասարակ զգեստ եմ գնել, որի վրա պետքա ավելացումներ անեմ, այսպես ասած։ Հեսա զգեստը, ինքը մի ուսի զգեստ է, որ գալու է բարձրանա, այս մի ուսի վրա, այսպես ինքը նստացրած շորը, հասարակ, բայց լավն է, շատ լավն է մատերիալը, ինձ թվում է կլինի, եթե չլինի էլ, ես մի կողմից շատ հեշտությամբ ես կկարողանամ մի կարով մտնել, դա ինձ համար խնդիր չի, իմ համար այդ պրոբլեմ չի, ես կիրականացնեմ դա, կարևորը պատրաստի շորը կա արդեն, ու ինձ թվում է իրա վրա կգա էլ, տեսեք այսպիսի, բայց սա այսպես չի լինելու, հիմա ինչ եմ որոշել ես, այս կողքի հատվածը, այստեղ բացվածք եմ անելու ու այստեղից երկար մինչև հատակին հասնող ուզում եմ շիֆոն դնեմ, ինձ թվում է սիրուն կնայվի, մի հատ էլ կարանողների հետ Հայաստանից կխորհրդակցեմ, տեսնեմ ինչ կարծիքի են, բայց ինձ թվում է, որ սիրուն պետք է նայվի ու հետո բան եմ գնել, հիմա տեսնենք այդ պատվերս եկել է թե ոչ, գլխի զարդարանքա, այսպես, ու ուսերի համար նախատեսված, պետքա տեսակ չէ, որ մի ուսն է գալիս բարձրանում, այ այս ուսի վրա այդ զարդարանքը դնելու եմ, հիմա ձեզ ցույց կտամ, ուսակալ ասեն ինչ, արդեն չգիտեմ, սա չի, արդեն տեսնեմ հասելը, այդ ուսակալ, լավ, եկեք բացենք ընթացքում, եթե հանդիպի ցույց կտամ, սա գլխարկ եմ պատվիրել, սև գույնի է, սենց այս գլխարկը որ տեսա, սենց մի հատ ոչ առաջացավ գլխիս մեջ, նավսակի եմ պատվիրել, եթե այդ զարդը որ գլխի համար գնել եմ, սիրուն չեղավ, չստացվեց, կմտածեմ արդեն այս տարբերակի վրա, ու քանի որ ժամանակս քիչ է, ես նավսակի պատվիրել եմ, որ սենց հասած զապաս տարբերակ ունենամ, եկեք հլը միասին տեսենք, ինքը մեծի է գլխարկը, հլը տեսեք ինչ սիրուն գլխարկ է, բայց հնարավոր է մի բան անել էլի, եթե չգա իրա գլխին, հլը եկեք մի հատ ես ինքս դնեմ, տեսնենք սիրուն է, ինչ լավն է, ինձ նման բաներ այդքան չի սազում ոնց որ թե, բայց իրան հաստատ կսազի էլիզին, եթե մեծություն անի, մի ձևով կարելի է փոքրացնել, բայց շատ սիրուն է, լավն է, այսպես, պատկերացրեցիք չէ, այս ոճի գլխարկը, այս ոճի շորի հետ, սենց գլամուրնի տեսք ունենա, չգիտեմ, լավ, իմ ֆանտազիաները թողնենք մի կողմ, վերջում կերևա իմ ֆանտազիաները ինչի հանգեցրեցին, հիմա տեսնենք սա ինչ է եկել, սրանք զարդեր եմ գնել, ենքան սիրուն են, դուրս շատ եկավ, հիմա կբացենք միասին, ու քանի որ եւս մի բան պետք է ընտրեի, որ այս զարդերը գային, ես ընտրեցի այս գլխարկները, հիմա դրանք էլ կբացենք, բայց տենց ինձ պետք չէր այդ գլխարկները, ուղղակի ընտրեցի, բայց հետո հետագայում որոշեցի, որ նոր տարվան երեխեքին խալաթներ եմ գնելու ու շատ համապատասխան նվեր ստացվեց, այդ խալաթների հետ այդ գլխարկներն էլ կնվիրեմ, այսինքն տենց մտածում եմ էլի, որ կգնեմ խալաթներ,
Հələ տեսեք ինչ նուրբ թևնոց է, շատ եմ հավանել, տարբեր գույները կար իմիջայլոց, բաց քարերով էլ կար, մուգ քարերով էլ կար, հələ տեսեք, շատ սիրում եմ, լավն է, եկել այս մատանի, լավն է, երկու կողմով էլ, այսինքն կարելի է դնել, համ այս կողմով, համ էլ այս մի կողմով, ինքան սիրուն են քարերը փայլում, ուղղակի լույսը հիմա այնպիսին չի, որ ցույց տա, բայց շատ սիրուն են փայլում, մի խոսքով սա էլ մատանին, գլխարկներն էլ միակ նայենք, բաղնիքի գլխարկներ են մազերը չորացնելու ու հետաքրքիրը որ է կոմպլեկտի մեջ երկու հատ էր, ես էլ որոշել եմ իրանց խալատները արդեն վաղուց փոքրացել են, իրանց համար խալատ գնեմ, որովհետև երկար մտածեցի, չգիտեմ ինչ գնեմ նոր տարվան, իրանց էլ հարցնում եմ, իրանք էլ չգիտեն ինչ են ուզում, թողել են ին վրա, մի խոսքով ես էլ որոշեցի լավ, խալատ կգնեմ, որտև Շաղլոտը շատ է սիրում, մեկ-մեկ իմ խալատներն է հագնում, այսպիսի մազերը չորացնելու գլխարկներ են, խալատներն էլ կգնեմ, միասին լողանալուց հետո կօգտագործել, երկու հատ նույնից էլ չեմ բացում, կոմպլեկտում հենց երկու հատ էր, ոչ թե ես երկու հատ պատվիրել եմ, հենց երկու հատ էր կոմպլեկտում, Հələ տեսեք ինչ շալվար եմ գնել, հավանաբար ձմռանը սարեր կգնանք, դրա համար այսպիսի մեջը փափուկ մորթիով շալվար եմ գնել, ինձ համար էի գնել, ճիշտն ասած բանը ռազմերը շփոթել եմ ու չհասցրեցի էլ փոխեմ, բայց հաստատ էլ հետ չեմ ուղարկի, եթե ինձ էլ չգա, գոնե ասենք Շաղլոտին կարող է գա, չգիտեմ, կամ ես կամ իրանք կհագնեն, բայց կարող է եւ ինձ էլ կա, չգիտեմ, կփորձեմ, կտեսնենք, ում վրա որ կա, ինձ մեզ կհագնի, հիմա սա երևի գլխի զարդերն են, ենթադրում եմ, բայց որ հասկացա, բոլոր պատվերներս չեն դեռ տեղ հասել, ուսակալները որքոթե դեռ չկան, ու այնպես է ստացվել, որ ուսակալներից էլ, գլխի զարդերից էլ, գույնի հետ կախած չէինք կողմնորոշվում, մեկ որոշում էի ոսկեգույն լինի, մեկ որոշում էի, որ արծաթագույն անեմ ու ոնց որ գլխազարդը պատվիրել էի ոսկեգույն, ուսի զարդը արծաթագույն ու որոշեցի, որ այդպիսից էլ երկու հատ տարբեր գույները կգնենք, եթե հնարավորություն կա հետ ուղարկելու, կորոշենք տեղում, հետո հետ կուղարկենք։ Եկեք սենց ցույց տամ, որովհետև որ հանեմ հետո չի երևա բոլորովին, տեսնում եք, այս զարդը այսպես գլխին ենք դնելու բարձր հավաքած մազերի վրա, նկարը կտեղադրեմ, կտենաք ինչ եմ ուզում անել, իհարկե հլը մինչև այդ օրվա 1000 բան երևի կփորձարկենք, եկեք սենց ցույց տամ ին վրա, այսպիսի նմանատիպ ինչ-որ բան է լինելու, իհարկե տենց բարձր հավաքած մազերի վրա, կփորձենք, կտեսնենք, կլինի չէ, հետո ուրիշ բան կմտածենք, բայց ինձ թվում է մի բան կկարողանանք անենք, դա էլ լցենք, պատվերս, Սա Շաղլոտի համար եմ պատվիրել, ծննդյան տոների համար կնվիրեմ, երբ որ Էլիզին գնել էի այդ զարդերը, նույն թևնոցներն են, որը ձեզ արդեն ցույց եմ տվել, որ Էլիզի ծննդյան տարեդարձին գնել եմ,
Միայն այս անգամ կանաչ գույնն է, իր սիրած գույնն է, իսկ շաղլոտի կոմպլեկտի հետ այսպիսի թելեր էլ կան, ու շաղլոտինը գնել եմ այսպիսի զարդատուփով, հա, այստեղ մի հատ էլ կա, մոռացա սա, նայել էր 3 տիպի ուլունքներով, ու այս անգամ շաղլոտինը գնել եմ այսպիսի զարդատուփով, որ ամեն մի ուլունքը իր հատվածում կարողանա լցնել, եկեք մի հատ արագ դատարկենք, համեղ տեսնենք։ Երբ որ Էլիզի համար այս զարդերը գնել էի, ինքը որ տեսավ, ասեց, «Օ, Էլիզ, դու շանս ունես», ու ես այդտեղ հասկացա, որ ինքը շատ հավանել է, շատ քիչ բաներ կա, որ ինքը հավանում է, բայց երբ որ ասեց, «Օй, Էլիզ, դու շանս ունես», ես հասկացա, որ իրան շատ է դուր եկել ու որոշեցի, որ կգնեմ կպահեմ, որ տոներին ես նվիրեմ իրան անպայման։ Ու հիմա որ տեսնի, ինձ թվում է շատ կհավանի, այսպես, սա էլ չեմ բացի, այստեղ կդնեմ, այստեղ էլ փոքրիկ ամրակներ կա, որտեղից ինքը կարա իր թևնոցները կախի արդեն պատրաստի, որ հեշտ լինի հանել օգտագործել մի անգամից, այստեղ էլ մատանիներ կարող է շարի, հավես բան է, չէ, տեսեք ինչ լավն է, սա էլ էլի իր տոպրակն է, նվերի, սա իմ ամենասպասված պատվերն է, եկեք մի հատ սա էլ բացենք, անկեղծ ասած, ես նրան շատ էի սպասում ու կասեմ, որ ահագին ժամանակ է, ես այս պատվերը մտածում եմ տամ թե չտամ, բայց վստահ եմ, որ մի հատ հրաշք սարքա լինելու, ձեռքերի մասաժոր է, տեսեք այսպիսին, տեսեք ձեռքը մտցնում ես ներսը, թողնում ես ու ինքը այսպես սխմում է, թողնում է, եթե չեմ սխալվում, ջերմություն էլ է տալիս, հիմա մի հատ միասին կփորձարկենք, հիմա միացնենք ու փորձենք, ասենք թե սա կմիացնենք, տեսեք, ոնց սխմեց ձեռքը, ամբողջությամբ մատերն են, այսպես լավ սխմում է, փուչիկի նման ներսից ուռում է, այ շատ լավ է սեղմում։ Մերսման ապարատը նախատեսված է և տղամարդկանց և կանանց համար, տեսնում եք վրայի թաթիկները մեծ և փոքր, փոքրը կանանց, մեծը տղամարդկանց համար է։ Եթե կցանկանաք գնել այս ապարատը, այն ունի մի շարք հակացություններ, որոնց ես ուզում եմ ձեզ ծանոթացնել, չի կարելի անտեսել դրանք, օրինակ մարդիկ, ովքեր ձեռքի վիրահատություն են տարել, այտություն են, բորբոքում, ծանր արտրիտ, տրավմա և ձեռքի այլ հիվանդություններ ունեցող հիվանդներ, սրտի, ուղեղի և թոքերի հիվանդություններ ունեցող մարդիկ, արյան հիվանդություններ, արյունահոսության միտումով, օստեոպարոզ, հյուսվածքային հիվանդություններ, ինսուլտ, նորածիններ և հղի կանայք։ Ապարատն ունի 3 ռեժիմ՝ նուրբ ռեժիմ, հանգստացնող և ուժեղ ռեժիմ, նաև կարող եք կարգավորել ջերմաստիճանը ձեր ուզած ձևով։ Քանի որ տաքացնելու հատկություն ևս ունի, կարող եք ձեռքին կրեմ քսել, այնուհետև ձեռնոցներ հագնել և դնել ապարատի մեջ, այն խորը սնուցում կապահովի ձեռքերին։ Եվս մի շատ հավես գնում ինձ համար, գիշերային փոքրիկ լամպ է, տպավորություն է, որ ինքը ապակի է, բայց պլաստիկ է ընդամենը, շատ թեթև, այսպես կարող եք ինքներդ գույնը փոխել և ձեր նախընտրելի գույնի վրա թողնել, կամ կարող եք
այնպիսի ռեժիմ դնել, որ ինքը իրան այսպես գույները փոխի, եւ ունի նաեւ եւս մեկ ռեժիմ, որտեղ նույն process-ն է կատարում, բայց ավելի դանդաղ, այսպես դանդաղ մարում է, գույնը փոխում է, նորից մարում է, հաջորդ գույնն է գալիս։ Շատ հավես բան է, շատ եմ հավանել։ Չեք հավատա, բայց հենց նկարահանումս ավարտեցի, սուրճ դրեցի, որ խմեմ, եկավ այն պատվերս, որ ինձ սպասում էի, եկեք սա էլ բացենք միասին։ Հավանաբար սա այն ուսակալներն է, որ պատվիրել էի զգեստի համար, եթե դա է շատ կուրախանա, որովհետև արդեն կկարողանամ կսկսեմ պատրաստել։ Որովհետև ինձ մի փոքր ժամանակ ապետ, եթե իմ մտածածը չկարողանամ իրագործել, գոնե ժամանակ ունենամ ուրիշ բան մտածելու։ Չէ, ուսադիրները չեն, սրանք կոշիկներ էին, որ նորից նույնպես պատվիրել էի, որովհետև հիմա քանի որ դեպի ձմեռա ավելի շատ բացինկաների նման, սապոգների նման են բերում ու կոշիկ շատ քիչ կա ու հավանականությունը շատ քիչ էր, որ ես կգտնեմ, դրա համար ես ինտերնետով պատվիրեցի կոշիկները, տեսեք, որ լավն է, շատ լավն է, ինձ թվում է մեր ընտրած ոճի հետ կսազի։ Այսպես, սրանք էր կոշիկները։ Սպասենք մնաց ուսակալները գա, որ կարողանանք ընդհանուր կերպարը հավաքենք ու մնում է ոտքին լինի, մեծ չլինի, դա էլ է խնդիր, դրա համար կոշիկները հիմնականում սայթում շատ քիչ են պատվիրում, նախընտրում եմ տեղում փորձեն, գնեմ, Զարայում կային հենց նմանատիպ էլի սենց լաքից կոշիկներ, բայց այստեղ քարերով ինչ-որ զարդեր էր, այդքան շատ չուզեցի քարերով գնել, չհավանեցի շատ, բայց եթե սա չլինի ոտքին, ստիպված արդեն կգնեմ, որովհետև չգիտեմ, եթե նորից պատվիրեմ, ինչքան ժամանակում կգա, մեզ քիչ ժամանակ է մնացել։ Այսպես, լավ էր ամեն ինչ հաստրեցինք, դե ես գնամ պատրաստում եմ, որ հաճախորդը շուտով կգա։